Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ Արաս Սարգսակյան Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է վստահություն Քրիստոս հարյավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Տեր այդ վստահությունը անգամ մեր սովորական առօրյական մարդկային ընկալմամբ շատ կարևոր մի բան է մարդ արարածի կյանքում, մարդկային կյանքում, նաև մարդկային հասարակության կյանքում առհասարակ։ Եվ համաձայն սոցիոլոգների և հոգեբանների տեսակետի վստահությունը բաց դրական հարաբերություն է մարդկային հարաբերությունների մեջ այդ ասպարեզում, որը իր մեջ պարունակում է համոզվածություն դիմացի մարդու իր հանդեպ ունեցած վերաբերմունքի կարգին և բարյացակամ լինելու մեջ և այն մարդու, որի հետ ինքը գտնվում է հարաբերության մեջ։ Եվ ասում են, որ այն տարբեր ուղություններ կարող է ունենալ վստահությունը, սկսած անձնականից և վերջացրած ֆինանսականով։ Ուրեմն, եթե այդպիսի հարաբերություն կա երկու մարդկանց միջև հաստատված է, ապա մարդը դիմացինին վստահում է այն ինֆորմացիան, որը վերաբերում է իր կյանքի համապատասխան ոլորտին։ Կարող ենք մենք ասել, որ քրիստոնեությունը ևս անդրադարձել է վստահության խնդրին, և եթե այո, ապա որքանով է համապատասխանում քրիստոնյա մտածողների արտահայտած տեսակետները ներկայումս հոգեբանների և սոցիոլոգների ընդունած այս տեսակետին։ Վստահությունը ինքը բազմաշերտ հասկացություն է և բազմամակարդակ, և քրիստոնեական ընկալումները կարող են շատ մոտ գտնվել այն ընկալումներին, որոնք արտահայտվեցին, թեպետ կարող ենք մենք ասել, որ քրիստոնեությունը առավել խորը շերտեր է վստահության բացահայտում մեզ համար, թե ինչ է այդ վստահության խորուրդը։ Իրականության մեջ մարդկային կյանքի ոչ մի երևույթ հնարավոր չէ պատկերացնել առանց վստահության, հասարակական կյանքը հնարավոր չէ պատկերացնել առանց վստահության, աստված-մարդ փոխհարաբերությունը հնարավոր չէ պատկերացնել, և կարող ենք ասել, որ նույնիսկ այն ամբողջ ներդաշնակությունը կամ կազմակերպվածությունը, որ կա մեր շուրջ, ինչ որ առումով վստահության արդյունք է։ Նույնիսկ առաջի փոխհարաբերությունը Աստծո և մարդու միջև հենց վստահությամբ հիմնադրվեց, որտեվ Աստված ամեն ինչ արարելուց հետո մարդուն վստահեց, նախ իր պատկերը և նմանությունը դրեց նրա մեջ, սա արդեն վստահության ամենամեծագույն դրսևորումն է, և այնուհետև գործնականում մարդը սկսեց անուններ դնել և անվանել Աստծո արարածներին, որը նույնպես բարձրագույն վստահության արդյունք, և այնուհետև նրանց տվեց դրախտը գործելու և պահելու, մշակելու և պահելու, և սա նույնպես վստահության արդյունք է։ Մի խոսքով, Աստված մարդ փոխհարաբերության մեջ մենք տեսնում ենք այդ մեծագույն վստահությունը Աստծո կողմից ուղված մարդում։ Հակառակը մենք չենք տեսնում, շատ քիչ դրսևորումներ են լինում ամբողջ հինգ տակարանի պատմության մեջ, կարելի առանցին դեպքեր միայն դիտարկել, երբ մարդը ունեցավ կատարյալ վստահություն Աստծո նկատմամբ և անվերապահորեն հանձնեց ամեն ինչ Աստծո խնամքին, բայց մենք միշտ տեսնում ենք այն բացառիկ վստահությունը, որ Աստված ունեցել է մարդու նկատմամբ, թեպետ մարդը ընկած և մեղավոր է եղել, բայց ինչպիսի գանձեր է տվել մարդուն, և շատ հաճախ մարդը իհարկե ապաշնոր է գտնվել այդ ամենի նկատմամբ։ Հասարակական կյանքում ինչպես մենք կարող ենք մարդկային փոխհարաբերությունները իրար հետ պատկերացնել առանց վստահության։ Եթե չլինի դա, հասարակական ամեն կարգ խարխլվի, ցանկացած օրենք չի գործի, եթե չլինի այդ մարդկանց միջև լուր վստահության տարը, որը ոչ մի օրենքով ֆիքսված չէ, դա ներքին համաձայնություն է մարդկանց միջև իրար ապրելու և իրար ինչ-որ առումով վստահելու։ Վստահությունը լավ բան է Տերայր, և պարզ է, որ մարդկային կյանքում որոշակի կարգավորություններ այդ դեպքում է, որ կարող են առկա լինել, սակայն ինչ անել, երբ վստահում ես, սակայն այդ վստահությունը չեն արդարացնում, քեզ խաբում են, չէ՞ որ այդպես հաճախ է պատահում կյանքում։ Ես խոսքս վերջացնեմ, հետո անդրադառնամ ձեր հարցին։ Մարդկային կյանքը նախ և առաջ սկսում է վստահությամբ, ես կարող եմ ասել, փոքր երեխան, որ աշխարհ է գալիս, նա տալիս է մեզ ամենաթանկ բանը, նա ինքն իրեն վստահում է մեզ և մեծագույն վստահություն ունի մեծ սերունդի նկատմամբ, որը կամաց-կամաց սկսում է կորչել, սկսում են հակասություններ մտնել և այլն, բայց մանկության մեջ, մանուկ երեխայի կերպարի մեջ արտահայտված այդ շատ թանկարժեք բանը, իրական ճշմարիտ վստահությունը մեր նկատմամբ,
Ուրեմն, ինչ որ առումով կյանքը նաև սկզբնավորվում է, կյանքը սկսվում է մարդու մոտ մեծագույն վստահությամբ այդ կյանքի նկատմամբ։ Մեղքի պատճառով է, որ մարդը կորցնում է վստահությունը։ Մի խոսքով, մենք տեսնում ենք, որ ամեն տեսակի փոխհարաբերությունների մեջ շատ կարևոր և դրական տար է։ Հիմա գանք ձեր հարցին բացական երևույթների, որ վստահում ես, այդ վստահությունը չի արդարացվում եւ այլն։ Բնական է, որ եթե մեղք չլիներ, ամեն ինչ ներդաշնակ լիներ, ոչ խաբեբայություն կլիներ, ոչ անվստահություն կլիներ եւ ընդհանրապես մարդկային կյանքը այսպես դրախտային մի երևույթ կունենար, բայց մարդկային կյանքի մեջ առկա է այդ հակասությունը, մեղքի դրվածքը, Աստծո արարված այդ արարչության ներդաշնակության զանազան խզումներ առկա են, և այդ առումով նաև շատ հաճախ այդ վստահությունը չարաշահվում է։ Հիմա հարց է առաջանում, թե ինչպես պետք է այն դրսևորված լինի, վստահես թե չվստահես, և ինչպես զատես դեպքերը, որն է վստահելի դեպք, որն է անվստահելի և այլն։ Այստեղ դրված է մեզ պատվիրան խորագետ լինելու և որոշակի կերպով ուշի ուշով ուսումնասիրելու, թե որ դեպքերում ինչպես պետք է վարվել։ Բայց խորագետ լինել չի նշանակում անվստահությունը դարձնել մեր կյանքի հիմք, մեր դավանանքը դարձնել, կասկածամտությունը, վախերը, ամեն տեսակի խարխափումները դարձնել մեր կյանքի հիմնական նպատակ և հավատամք։ Որովհետև եթե այդպես շարժվենք, եթե դառնանք մենք կասկածամիտ, անվստահ եւ այլն, ոչ մի բան մեր կյանքում չի ստացվի, ոչ մի բան։ Նույնիսկ այն մարդիկ, որոնք որ կասկածամիտ են, լինեն գործնական փոխհարաբերությունների մեջ եւ այլն, նրանք նույնպես ունեն իրենց հավատարի մարդիկ, որոնց իրենք վստահում են որոշակի գործեր։ Առանց դրա ուղղակի մարդկային կյանքը չի կարող գոյություն ունենալ։ Բացի դրանից, ես կուզենայի ասել, որ վստահությունը ինքը նաեւ հավատքի արտահայտման կարևոր դրսևորումներից մեկն է։ Ի վերջո, ի՞նչ է հավատք, եթե ոչ կատարյալ վստահություն Աստծո նկատմամբ։ Եթե մենք ամեն ինչ ոչ թե տեսականորեն, տեսականորեն շատ հեշտ է վստահել ինչ-որ բաներ, այլ ամեն ինչ գործնականորեն, իրական կերպով, անձնապես, ոչ թե ընդհանուր կերպով, անձնապես վստահում ենք Աստծուն, ամեն բան վստահում ենք Աստծուն։ Կարելի ասել, որ հավատքի էությունն է դա, այո։ Եվ այդ ժամանակ մենք կարող ենք ասել, որ Սողոմոն թագավորից ավելի գեղեցիկ և զարդարված վիճակում մենք կարող ենք լինել ամենազանազան առաքինություններով, որովհետև Տերը ասեց, որ այդ դաշտի շուշանը կատարյալ կերպով վստահված է Աստծուն, և տեսեք ինչ գեղեցկություն ունի, և ես ձեզ հավատացնում եմ, որ Սողոմոն թագավորը իր ամբողջ փառքի մեջ չուներ այդ գեղեցկությունը։ Ուրեմն տեսնեք ինչ է լինում մեկի հետ, որը կատարելապես վստահվում է Աստծուն։ Նա ուղակի զարդարվում է Աստծո կողմից աներևակայելի կերպով։ Ուրեմն, եթե մենք վստահությունը դիտենք հավատքի դրսևորման մի եղանակ կամ աստիճան, ապա կարող ենք ասել, որ առանց դրա, հոգևոր գիտակցությունը այդպես է մեզ ուսուցանում, որ առանց դրա հնարավոր չէ պատկերացնել մարդկային կյանքը, մարդը չի կարող առանց հավատքի ապրել։ Նույնիսկ եթե ինքը բերանով ասում է կամ փորձում է ինչ-որ արտաքնապես պնդել, որ ինքը Աստծուն չի հավատում, բայց նույնիսկ այդ Աստվածբառը ստիպված է գործածել, երբ որ ինքը ասում է, որ Աստծուն չի հավատում, նշանակում է այդ Աստծու հասկացողությունը, այդ ներքին ինքնագիտակցությունը նրա մեջ դրված կա, սրտի խորքում, չֆիքսված, իր գիտակցությունը ուղղակի սինխրոնացված չէ իր սրտի ներքին հոգևոր փնտրումների հետ։ Այլ կերպ ասած, անհնարին է, որ առանց որևէ բանի վրա հենվելու, առանց հենքի մարդկային կյանքը գոյություն ունենա, հիմք է պետք, և այդ հիմքը գալիս է մարդու հոգեղեն ակունքներից, հավատքից, երբեմն չգիտակցված։ Դա արտահայտվում է վստահության տարբեր դրսևորումներով, լինի հասարակական կյանքում, լինի մարդկային ընտանեկան փոխհարաբերությունների մեջ, և արդեն դրա բարձրագույն դրսևորումները մենք տեսնում ենք որպես հավատքի պտուղներ։ Ժամանակակից մի հոգևոր հեղինակ ասում է, որ կարևորելով վստահությունը Աստված մարդ հարաբերության մեջ, ասում է, որ ժամանակակից կյանքում առկա տագնապները, անհանգստությունները, վախերը պայմանավորված են հենց այդ վստահության կապի, կարծես թե, խզմամբ։ Կարող ենք իսկապես այդպիսի ձևակերպում անել, համամիտ եք դուք։ Անշուշտ, եթե մարդը կորցնում է հավատքը, եթե մարդը կորցնում է այդ ներքին վստահության կապը իր առաջի նկատմամբ, նրա կյանքը միանշանակորեն լցվելու են տագնապներով։ Այդ տագնապները կարող են որոշակի էմոցիոնալ արտահայտվածություն ունենալ, բայց կարող են չունենալ, շատ խորը թաքնված լինել և վերածվել ամենատարբեր բաների, երազների և այլ մտատանջությունների։ Այս մարդը կարող է արտաքնապես շատ հանգիստ տեսք ունենալ, բայց լցված լինել այդպիսի տագնապներով, նույնիսկ ոչ էմոցիոնալ մակարդակի վրա գտնվող։ Աստծո հետ այդ ներդաշնակության խզումը անպայմանորեն հանգեցնում է այդպիսի դրսևորումների։
Եվ որպես կանոն նաև մարդը կորցնում է դրական առումով ինքնավստահությունը, որովհետև երբեմն այս ինքնավստահություն բառը երկակի իմաստով է գործածվում, գործածվում է ինքնավստահություն սեփական անձի վրա չափազանց շեշտադրումներ կատարելու պատճառով, եւ որը բացական է հոգեվոր տեսանկյունից, բայց հավատքի տեսանկյունից ինքնավստահությունը կարող է լինել նաև ներքին վստահություն Աստծո նկատմամբ, երբ որ քո վստահությունը ներքնապես ամրապնդված է այդ արքայությունը քո մեջ ունենալով, եւ արդեն ասում ես ոչ թե ես, այլ Աստծո շնորը, որ իմ մեջ է։ Նմանօրինակ ինքնավստահություն, երբ որ դու կորցրել ես եւ գտել ես Աստծուն, երբ որ դու հրաժարվել ես քո սեփական եսից եւ քո ճիշտ ինքնությունը հասկացել ես, որ Աստծո մեջ է, ապա այդպիսի ինքնավստահությունը շատ բարձր բան է մարդու համար, որտեղ դա արդեն քոնը չէ, Աստծուց է։ Բայց կա նաև ինքնավստահություն, որը նշանակում է, երբ դու հույսը դնում ես քո անձնական կարողությունների, քո անձնական շնորհների վրա եւ այլն, որը ի վերջո այսպես թե այնպես մի բանի բախվելուց կարող է փլուզվել։ Այդպիսի ինքնավստահությունը կարող է տանել մարդուն կուրության, արհամարանքի, այդպիսի ինքնավստահությունը կարող է մարդուն տանել անվստահության մարդկանց նկատմամբ, որտեղ դու ինքնապաշտության մեջ ես հայտնվում եւ ըստ էության քեզանից բացի որևէ մեկին չես կարող վստահել։ Մենք տեսնում ենք երկու հակադիր բևեռներ կան ինքնավստահության մեջ, երբ դու քո ճիշտ ինքնության ակունքներն ես գնում եւ երբ քեզ սխալ բանի հետ ես նույնացնում։ Հոգևոր գրականության մեջ առիթ է եղել հանդիպելու ինքնավստահության մեղքեր, այսպիսի արտահայտության, որը եթե առավել ճշգրիտ կերպով հայերեն թարգմանենք, դա բառացի թարգմանություններ, առավել ճշգրիտ թերևս լինի անձնապաստանության։ Անձնապարծ, անձնապաստան, այսինքն եթե մարդը հույսը դնում է ինքը իր վրա, պաստորեն ստացում է, որ նա հիմնական սխալ մի ճանապարհի սկիզբ է դրել, առաջին քայլը արել, որը իրեն կարող է հեռացնել կյանքի ճշմարիտ ուղուց։ Ես ուզում եմ մենք դնենք զանազանություն, որտեղ մենք չենք խոսում ինքնավստահության կորուստի մասին, այսինքն մենք խոսում ենք դրա ճշմարիտ ակունքները գնալու մասին։ Մենք ոչ թե ասում ենք, որ մարդը պետք է ընդհանրապես վստահության զգացողությունը ինքն իր նկատմամբ կորցնի եւ ամեն ինչի մեջ դառնա տատանվող ու վարանող եւ որոշում չկայացնող։ Ընդհակառակը, եթե մարդը գնա դեպի ճիշտ ինքնավստահության ակունքներ, որ նշանակում է սեփական ինքնության ճշմարիտ բացահայտում, որը Աստծո արքայությունն է մեր մեջ, եւ դրա վրա շեշտադրում, ապա մարդը հավատացեք արտաքնապես իր վստահությամբ եւ անվարանությամբ անհամեմատ ավելի բարձր է լինելու, քան որևէ ինքնավստահ մարդ, որը դարձել է անձնապաստան եւ անձնապարծ, այսինքն ինքն իր վրա է ուղակի հենվում։ Ուրեմն ասածս, դեպի այդ ճշմարիտ ակունքները գնալ չի նշանակում կորցնել վստահությունը սեփական անձի նկատմամբ, այլ նշանակում է սեփական անձը ճշմարտապես բացահայտել Աստծո մեջ։ Իսկապես ապերջանիկ կլիներ մարդիր կյանքում, եթե ապրեր շարունակ անվստահության այդ զգացման մեջ։ Երջանիկ է այն մարդը, որը վստահ է քայլում կյանքում, որը կյանքում իր քայլերը անում է վստահ, նաև վստահ լինելով դրանց հաջողության վրա։ Թերևս զուր չէ, որ Քրիստոս ասում է, եթե այս լեռանն ասես, ելիր այստեղից եւ ծովն ընկիր եւ քո սրտում չկասկածես, կկատարվի դա քեզ համար։ Եվ հիշենք նաեւ Պետրոս առաքյալին, որը հետևելով Տիրոջ հրավերին համարձակորեն ոտքը դրեց ջրի վրա եւ քայլեց ինչպես ցամաքի վրա։ Դերևս սրանք կարելի է վստահության կատարյալ օրինակներ համարել։ Եվ Տեր այդ վստահության մանավանդ մարդ Աստված հարաբերության մեջ, վստահության մարդու կողմից Աստծո հանդեպ ունեցած վստահության բերության մի ասպեկտ եւս կուզենայինք դիտարկել՝ տրտմության ասպեկտը։ Օրինակ կարծիք կա, մի հոգեոր հեղինակ նշում է, որ մարդկային տրտմությունը, այդ տրտմության մեղքը, այդ վիճակը, որը շատ բացական վիճակ է, որը մանավանդ անապատական հայրերի մոտ շատ մանրակրկիտ կերպով նկարագրված է, դա առաջանում է մարդու կողմից Աստծո հանդեպ անվստահությունից։ Եվ փաստորեն, եթե դա այդպես է, իսկ դա ապերջանկության պատճառ է, այդպիսի տրտմությունը, ապա չվստահելով Աստծուն, փաստորեն մարդը դառնում է ապերջանիկ իր տրտմությամբ։ Անշուշտ այդ վստահության կորուստը Աստծո նկատմամբ ունենում է շատ բացական հետևանքներ, որոնցից մեկը կարելի է դիտարկել տրտմությունը կամ Աստծուն ունենալու, եթե մենք անապատական վիճակն ենք բնորոշում, որտեվ տարբեր նաև աշխարհիկ տրտմություններ կան, Աստծուն ունենալու ուրախությունը կորցնելու այդ վիճակը, դրա կորուստի վիճակը։ Վստահություն բառը նաև մի շատ կարևոր երանգավորում ունի։ Իր մեջ գիտեք,
դրված է անձնական փոխհարաբերության սկզբունքը։ Շատ գաղափարներ կան, որոնք կարելի է տեսականացնել, բայց վստահությունը նշանակում է նախ եւ առաջ անձնական փոխհարաբերություն որևէ մեկի հետ։ Տվյալ դեպքում, երբ որ մենք խոսում ենք հոգեվոր կյանքի մասին, ապա այստեղ խոսքը գնում է Աստծո հետ փոխհարաբերության մասին, անձնական։ Եվ այդ վստահությունը հենց այն է, որ դու ամեն ինչ կատարելապես կարող ես հանձնել Աստծուն, նրա խնամքին։ Հենց դա է նշանակում այդ վստահությունը։ Եթե կորվավ այդ անձնական փոխհարաբերության ջերմությունը, դու չես կարող տեսականորեն վստահ լինել աստվածաբանական ճշմարտություններով, որ Աստված ամենակարող է, ամենազոր է եւ այլն անսահման է, այս հասկացություններով չես կարող դու որևէ տեսակի վստահություն ձեռք բերել, որտեղ անգամ եթե գիտելիքներ ունես այդ մասին, բայց չես անում կյանքում դա, այո։ Ինչքան ուզում ես գիտելիք ունեցիր, գիտելիքով դեռ ոչ ոք չի փրկվել։ Եթե կորում է այդ անձնական փոխհարաբերության ջերմությունը, եթե սրտումդ այդ աստվածպաշտության կրակը հանգում է, դրանով էլ նաև մարում է այդ վստահության ջերմությունը առ Աստված։ Այդ վստահությունը այդ ջերմության արդյունք է, որ դու կենթանի ապրումներ ես ունենում, որ դու կենթանի փոխհարաբերության մեջ ես Աստծո հետ։ Այդտեղից մարդու մեջ աճում եւ զարգանում է այդ վստահությունը։ Դա ներքին ուսուցանությունից է գալիս, ես ուզում եմ ասեմ, սա տեսական դաստիարակություն չէ, որ մարդուն նստենք, ավետարանը կարդանք, աստվածաբանության հիմնական դրույթները ասենք, ասենք դե տղա ջան, արդեն վստահ եղի Աստծո վրա, գնա եւ ապրիր կյանքդ այդպես։ Եվ հենց որ դա կորավ, այդտեղ արդեն ի հայտ են գալիս այդ անուրախ, այդ տրտում, այդ դեպրեսիվ, սարսափներով լի, վարանումներով լի երևույթները, եւ լցվում է մարդկային կյանքը այդպիսի խավարով, որովհետեւ լույսը հենց որ մարդու միջից դուրս եկավ, արդեն մարդկային կյանքը լցվում է խավարով։ Եվ դա ամենասարսափելի բաներից մեկն է, այդ տրտմությունը, որով որ փորձվել են անապատականները իրենց ճգնությունների ընթացքում։ Եվ ավետարանը մեզ ասում է ամեն ժամ ուրախ եղեք եւ աղոթեցեք։ Այս է հորդորում մեզ Սուրբ Գիրքը, որ իսկ ամեն ժամ ուրախ լինել հնարավոր է վստահության դեպքում։ Եվ ամեն ժամ հնարավոր, եթե մենք ճշմարտապես նաև այդ աղոթական աղոթքի կապ ունենք առ Աստված, այդ աղոթական թարմ վիճակի մեջ ենք մենք ապրում։ Դեր այս ասացիք, որ վստահությունը առ Աստված մի անձնական հարաբերություն է Աստծո հետ, իսկ միթե նույնը չենք կարող ասել նաև մարդկանց հետ ունեցած մեր հարաբերությունների մասին, միթե մարդկանց հետ ունեցած անձնական հարաբերություն չէ այդ վստահությունը, որը, ինչպես ասացինք, որոշ դեպքերում կարող է արդարացվել եւ որոշ դեպքերում ոչ։ Եթե ուշադիր լինեք, մարդու հետ որևէ գործ չեք կարող անել, եթե վստահություն չունենաք։ Որևէ հոգեվոր առաքինություն մարդու համար չեք կարող անել, եթե չվստահեք։ Օրինակ, ինչպես կարող ես մարդուն ներել, եթե դու վստահություն չունես մարդու նկատմամբ, որ նա չի կրկնի այլևս, այո։ Դրա համար ես ներում։ Այսինքն ներողամտությունը ինչ որ առումով բխում է քո ներքին վստահությունից, որ վստահում ես այդ մարդու լավագույն վիճակներին։ Եթե դու չվստահես, որ այդ մարդը ավելի լավ վիճակի մեջ է լինելու, նշանակում է քո ներելու մեջ մեծ կեղծիկ կա։ Կամ ինչպես ես դու աղոթում մարդու համար։ Աղոթում ես մարդու համար վստահ լինելով, որ ինքը մեղքի մեջ է մեռնելու, եթե աղոթում ես վստահ լինելով, որ այդ մարդը կարող է մաքրվել եւ սրբվել։ Ուրեմն նշանակում է ամեն մի առաքինություն, որ մենք գործում ենք, իր մեջ ունի վստահության էլեմենտ, վստահության այս կամ այն չափով, եւ որ շատ կարեւոր է։ Առանց դրա մենք չենք կարող որևէ հոգեվոր փոխհարաբերություն մարդու հետ ունենալ։ Եվ վերջացրած նրանով, որ ամենատարական գործը, որ մենք մեկ այլ մարդու հետ պետք է անենք, որևէ տարական գործ, մի որևէ բան տվեցինք, որ A կետից այս մարդը հասցնի B կետը, առանց վստահության ինչպես կարող ենք դա անել։ Հնարավոր չէ։ Ամենատարական փոխհարաբերությունը մարդու հետ ունենալիս մենք ներքնապես պետք է ունենանք այդ անվստահությունը, եւ բնականաբար այն մարդը այդ վստահություն։ Չէ, վստահություն պետք է ունենանք, այլապես հնարավոր չէ։ Եվ բնականաբար այնպիսի դեպքերում, երբ որ վստահության աստիճանը շատ թույլ է, չասենք 0 է, շատ թույլ է, մենք խուսափում ենք այդ մարդկանց հետ գործ ունենալուց, այլ գործ ենք ունենում նրանց հետ, որոնց գոնե որոշակի չափով վստահում ենք։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այդ վստահությունը ուղղակի հիմքն է մարդկային փոխհարաբերությունների, եւ սրանից էլ մենք կարող ենք եզրակացնել, որ հավատքը մարդկային կյանքի ամենաֆունդամենտալ հասկացությունն է։
Եթե չկա, եթե մենք վստահությունը դիտում ենք որպես հավատքի տար, եթե հավատքը չլինի, ապա մարդկային կյանքը ընդհանրապես կենթարկվի քայքայման։ Եվ այդ մասին բավականին հետաքրքիր կերպով խոսում է Դոստոևսկին Կարամազով եղբայրների մեջ, ասելով, որ եթե հանկարծ այդպիսի բան գա, դա հենց ուղղակի նշանակում է այդ հավատքի ներքին կորուստ, եթե լինի մարդիկ, ուղղակի կորցնեն այդ վստահությունը, ապա դա հենց աշխարհի վերջն է, որտեղ այս աշխարհը այլևս չի կարող գոյություն ունենալ։ Ուրեմն, քանի դեռ կա, մենք կարող ենք ասել, որ ուզում ենք խոստովանենք, ուզում ենք ոչ, կյանքը որպես ամբողջականություն հիմնված է հավատքի վրա։ Շնորհակալություն Ձեր հայց, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը վստահություն թեմայով։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյա է հարությունը Քրիստոսի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։